Հանուն հոր, Եվորդու և Սուրբ Հոգու, ամեն։ Մի քանի տարի առաջ հրապարակով անցնում էի և գնչուներ, հա, հայերեն գնչու, ռուսերեն ցիգաններ, գնչուներից, երկու հոգի դուրս եկան դիմացս, ես գիտեի, որ պետք է հեսա մոտենան, ասեն, դայ պագադայու, դուր գուշակեմ բան, ասեցի, ստոպ, ես եմ հիմա ուզում ձեզ գուշակեմ, սրանք սենց զարմացած նայեցին դեմքիս, ասեցի, եկեք ստեղ, եկեք ասեցի, ասի, ինչի եք մարդկանց մոլորեսնում, բա չենք մոլորեսնում, բա մենք իրանց լավ բաներ ենք ասում, ասի, ուրեմն կեղծավորներ եք դուք, ոնց թե կեղծավոր ենք, հա, ասի, որովհետև եթե ճշմարտություն է, ճշմարտություն է և լավը պետք է ասվի, և վատը պետք է ասվի։ Ինչի ես դեպքով սկսեցի, այսօր խոսելու ենք մահվան մասին, և գիտեք, աստվածաշունչը գիր գրոցն է, որ այսօր կարողա շատ մարդիկ մեկը մյուսին խաբեն, ճշմարտությունը չասեն, այսօր կեղծ լուրերը լցված է Facebook-ում, հեռուստատեսությամբ և այլն, բայց աստվածաշնչի մեջ ոչ մի տեսակ կեղծ լուր գոյություն չունի, աստվածաշունչը մեզ հայտնում է ճշմարտությունը սիրելիներ։ Եվ բոլորդ գիտեք Հեսուն ինչ է ասում, և որ աստված խոսում է, ասում է, ես ձեր առաջ Մովսեսի հետ ասում է, ես ձեր առաջ դրեցի կյանքը և մահը, բայց ասում է, կյանքը ընտրեք, որպեսի ապրեք։ Աստված չի խափում մեզ, աստված միշտ ճշմարտությունը մեզ հայտնում է, եթե գնաս լայն ճանապարով, լայն ճանապարի վերջը ասում է կորուստը, եթե ընտրես նեղ ճանապարը փշոտ է, բայց վերջում ասում է հավիտենական կյանքն է, և ընտրությունը թողնում է ինձ և ձեզ, սիրելի քույր երեխպայրներ։ Եվ այսօր թե մենք, թե մեր աշխարհը կարիք ունի ճշմարտության, և գիտեք, սիրելի քույր երեխպայրներ, ճշմարտությունը քրիստոնյաների համար դա գաղափար չի մենակ, ճշմարտությունը անձնավորություն է մեր համար, Քրիստոս ասեց, ես եմ ճշմարտությունը, ես եմ կյանքը, ես եմ ճանապարը, ու այդ իսկ պատճառով կարևոր է մեզանից յուրաքանչյուրի համար, որ մենք այս բանը հասկանանք, և այսօր խոսելու ենք մահվան մասին, մանավանդ երեկվա տվյալներով մենք լսեցինք, որ կորոնավիրուսից արդեն 5755 հոգի մարդ է մենակ մահացել, այդ կորոնավիրուսից պաշտոնական տեղեկություն, բայց միշտ իմացեք, որ կարա նաև ավել լինի կամ պակաս, չգիտեմ, պատերազմ եղավ, պատերազմից մենք շատ մահեր ունեցանք, չէ, մոտ 4000-ից ավել, հետո տեսնում ենք շատ հիվանդություններ կան, որ մարդիկ հանկարծամահ են ելնում, ոչ թե կորոնավիրուսից, այլ տարբեր դեպքերից, ավտովթարներից, տարբեր իրավիճակներից, այսինքն մեր կողքը տեսնում ենք անընդհատ մահ, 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 լսում ենք, տեսնում ենք, մանավանդ այս վերջի օրերի մեջ, մեր ժողովրդի մեջ շատ ծանր են տանում, երբ որ սիրված մարդիկ են հեռանում, ճանաչված աստղեր, երկիշներ, չգիտեմ ինչ, և այս մարդկանց լսելով, տեսնելով, հասկացա, որ ինչքան ծանր են այն մարդկանց համար, ովքեր չգիտեն ինչ է կյանքը, և ովքեր չգիտեն, որ այս մահը, այս երկրավոր մահը մեր կյանքի ավարտը չի, այլ նոր կյանքի սկիզբն է, և քրիստոնեության վեհությունը, մեծությունը, զորությունը, որ մենք հավատում ենք Հիսուսին, ոչ թե Հիսուսը մեռելների աստված, այլ կենդանիների աստվածն է, և Քրիստոսը գերեզմանում չմնաց, այլ մեռելներից հարություն առավ, և իր առաքյալը ասում է, եթե Հիսուսը մեռելներից հարություն չի առե, ուրեմն մենք այս աշխարհի ամենահիմար անիմաստ մարդիկ ենք, որ փուճ բաների հավատացինք ու արեցինք, ուրեմն Հիսուսը սիրելիներ հարությունը առե մեռելներից, և հարության ապացույցը այստեղ նստածներս են գոնե, որ օրերից մի օր աստված մեզ մեռած կյանքից կանչեց լույսի իշխանության մեջ, լույսի թագավորության մեջ, և մենք հաղորդ եղանք ուրեմն մեր տիրոջը։ Իրականում սիրելիներ, մահը որտեղից առաջացավ, աստված մահը չէր ստեղծել, մահ գոյություն չուներ ստեղծված Ադամի և Եվայի համար, սիրելիներ։ Մահ առաջացավ մարդու ուրեմն անհնազանդության պատճառով, դու գիտեք, որ ինչ տեղի ունեցավ, աստված Եդեմի մեջ երկու ծառեր դրել, տնկել, հա, մեկը կյանքի ծառն էր, չէ, մյուսն էլ չարու և բարի ճանաչելու ծառը, և այդ
Աստված պատվիրել է, այդ ծառի պտղից չուտես, բոլոր ծառերի պտուղներից մարդը կարար ուտեր, բայց այդ արգելված ծառից պետք է չուտեր։ Ադամը այդ ժամանակ, երբ որ լսում է այդ պատվերը, որ ասում է, այն օրը, որ ուտես, պիտի մահանաս, խորտ բառը իր համար կարծես թե։ Աստծո բերանից լսում է մահ բառը, ուտես, պիտի մահանաս։ Չէր հասկանում ինչ է։ Այնքան ժամանակ, երբ որ անհնազանդություն գործեց եւ իրական իր մարմնի մեջ ճաշակեց մահվան այդ խայծը։ Ուրեմն տեսնում ենք մահը մարդու մեջ առաջացավ, երբ որ մարդը անհնազանդություն կատարեց, մեղ գործեց, Աստծո պատվերը չպահեց։ Շատերը հիմա ասում են, «Բա Ադամը կերավ այդ պտղից, բա Աստված ասել էր պիտի չմեռներ, ինչի բա ապրեց»։ Այդ ժամանակ մինչև մեղ գործել է, որ Ադամը ուտում էր պտուղներից եւ այլն, չէր ուտում, որ իր մարմինը ապրեր, ինքը հավիտենական ապրում էր։ Բայց երբ որ մեղ գործեց, արդեն այդ մարմնի մեջ դանդաղ սկսեց ներգործել մահը։ Եվ մեր կյանքի իմաստը, սիրելի քույրեր եղբայրներ, շատ հետաքրքիր է։ Աստված այնպես արեց, որ Ադամը պիտի մեռներ, բայց տեսնում ենք Ադամը ինչու ապրեց, որովհետև Աստված զոհ արեց։ Ադամի փոխարեն անասուն մահացավ։ Աստված զոհ արեց եւ կաշվե հանդերձներ հացրեց Ադամին ու Եվային, եւ ամեն անգամ իրանք նայում էին այդ զոհին, այդ կաշվե հանդերձին եւ տեսնում էին իրանց մեղքի պատճառով Աստված ուրիշ մեկին սպանեց։ Եվ նայելով հասկանում են, որ իրանք այդ կենթանու արյան գինն էին։ Եվ սա Աստված փրկություն էր պատրաստում մեր համար, որ մենք էլ խաչի վրա Հիսուս Քրիստոսին հավատալով, որ Քրիստոսը մեր բոլորի համար խաչի վրա մահանալով, ինքը մահացավ, որ մենք կյանք ունենանք։ Ինքը իր կյանքը դրեց, որ մենք ապրենք։ Եվ պատարագի մեջ էլ չէ՞ սքանչելի ասում, մահվամբ մահին հաղթեց։ Քրիստոսի մահը հաղթանակ էր վերջի թշնամուն, մահվանը։ Եվ այսօր ովքեր Քրիստոսին ունեն իրանց սրտի մեջ, իրանց կյանքի մեջ, ասում են նրանք կյանք ունեն։ Հակոբոս առաքյալը հետաքրքիր է ասում առաջի գլուխ 14-րդ համարի մեջ, ասում է՝ «Յուրաքանչյուր ոք փորձվում է հրապուրվելով եւ խաբվելով իր ցանկություններից»։ Ադամն ու Եվան ինչ արին, Սատանան եկավ կողքից, խոսած, «Բա որ ուտեք, աստվածների նման կլինեք», չէ՞, հրապուրեց տեսանաշկին, փափագելի պտուղեր եւ այլն, եւ ինչ արեց, խաբվեցին, ցանկացան ուտեն։ Այդ ցանկությունը ինչ առաջացրեց։ Այնուհետեւ ցանկությունը հղանալով մեղքը ծնվեց, եւ մեղքն էլ հասունանալով մահ առաջ եկավ։ Ուրեմն մահը, տեսեք, ինչ պատճառներ ունի մահի առաջացումը։ Մարդը ցանկացավ, ցանկությունը իր մեջ, մարդու մեջ ինչ առաջ բերեց, մեղք։ Ինչի մեղք, որովհետև Աստված ասել էր, չդիպչեք, չուտեք, բայց իրանք կերան եւ Աստծո հանդեպ անհնազանդություն առաջ բերեց մահ։ Այսօր նույն բանը, սիրելի քույրեր եղբայրներ, հիմա կատարվում է։ Ցանկացած Աստծո ասած խոսք, Աստծո խոսքը գրավոր անփոփոխ Աստծո խոսքը, երբ որ մեզ պատվեր է տալիս մի բան անելու, չանելու, երբ որ ես անհնազանդ եմ գտնվում Աստծո խոսքին, մահն եմ ես նորից ժառանգում։ Ես մահանում եմ, մեղքի գերի եմ դառնում, մեղքն է սկսում իմ մեջ ներգործել։ Ուրեմն Աստծուն հակառակ ամեն քայլ, մենք տեսնում ենք, որ ինչ ենք անում, մենք հայտնվում ենք մեղքի տիրույթում։ Ուրեմն սիրելիներ, մեղքից զգուշանալու երկու ճանապարհ կա. կամ մահվան վախնա սարսափը, որ շատ քրիստոնյաներ մեռնելուց, վախենալուց, դժողքից եւ այլն սկսում են մեղքեր չգործել, սա լավ է, բայց կիսատ է։ Բայց կա նաեւ երկրորդ ճանապարհը, որ մենք կարանք մեղք չգործենք, սա էլ Աստծո հանդեպ ունեցած սերն է։ Երբ որ ես Աստծուն սիրելով լսում եմ, հնազանդվում եմ, ես այլևս մեղք չեմ գործում, ձգտում եմ Աստծո ասածը անեմ։ Ուրեմն մեր համար ոնց է, որ մենք էլ որպես ծնողներ, երբ որ մեր զավակներին խրատ ենք տալիս, մենք ուզում ենք մեր զավակները մեզ լսեն, չէ՞։ Երբ որ լսում են, գովեստի են արժանանում, բայց երբ որ չեն լսում ծնողների ասածը, ինչ են հանդիպում, պատիժ են տեսնում, չէ՞, եւ այս վատ անդրադարձ ունենում իրենց վրա։ Ուրեմն սիրելիներ, այսօր
կարևորա, որ մենք հասկանանք, երբեմն ասում ենք, ինչ կարիք կա մահից խոսելու այսօր, երբ որ մարդիկ մահ բառն են լսում, որոշները սարսափում են կամ ասում են, աման մի խոսա, վա, այտենց վատ բաներից մի խոսա, մենք եղծավոր մարդիկ ենք դառնում, Աստված ոչ թե վատ բաներից է խոսում, այլ Աստված զգուշացնում է, որ մենք չընգնենք այդ մեղքի ճանապարհի մեջ, չգնանք այդ ծուռ մրտիկ ճանապարհներով, որ հանկարծ մահը ժառանգենք. Ուրեմն լավ կլինի, սիրելի քույրեր եղբայրներ, որ մենք Աստծուն լսենք. Աստծո խոսքը ասում է, վերջի ժամանակները շատերի մոտ սերը պետք է պաղի, սառչի. Ես հիշում եմ երեխա, առաջի անգամ ես լսեցի, որ իմ պապիկը մահացել է։ Եվ այդ ժամանակ ասենք շատ ծանր տարա, այնպես չգիտեի ինչ է մահը, երեխա է, չէի հասկանում, բայց գիտեի, որ ինչ որ մի վատ բան է, ասենք ամբողջ գերդաստանը մեր սկում էր եւ այլն, ասենք ծանր մի հատ բան, աման բա իմացա, ասենք բան ա եղել։ Այսօր ինչ ա, կոմպյուտերային խաղերով էս խեղճ երեխեքը մահ են տեսնում, կրակոց, էս պատերազմ, էս լուրերը, եւ մեր մեջ կարծես թե այն մեր խիղճը, սերը, այն նուրբ զգացումները, կարծես թե քարանում ա սիրելիներ։ Մենք հանկարծակի բարեկամի մահի մասին ենք լսում, ոնց որ ասեմ, վայ, էս ինչ եղավ, մի պա սենց քարանում ենք, էս ինչ լուրեր, հետո նորից ոնց որ ընգնում ենք մեր այն հին ընթացքի մեջ, չենք կարողանում հասկանանք, էս ինչը, մեր սրտերը չթողնենք քարանա։ Եվ ամեն այդ տեսակ դաժանությունը, ամեն այդ տեսակ մեղքը, երբ որ մենք դրա դեմը չենք պայքարում, չենք կանգնում, մեր մեջ սկսում է մեր սիրտը քարանալ, մենք նուրբ բաների վրա սկսում ենք կոշտանալ, սկսում է մազոլ առաջանալ, մազոլը ինչ է, կոշտուկի ինչ է, որ շոշափում ես էլ նուրբ բաները չես զգում, որովհետև կոշտացել է այդ շոշափելու առարկայի և քո միջև կոշտուկները առաջացել։ Ճիշտ այդպես էլ Աստծո այդ հաղորդակցման ժամանակ շատերի մոտ մենք տեսնում ենք, որ այտենց արգելքներ կա, մարդիկ արդեն նուրբ խոսքեր Աստծո, Աստծո նայվածքը, Աստծո զգուշացումները մեր վրա ոնց որ թե չազդեն, շատերիս Աստված ապտակում էլ ա, որ սթափվենք, էլի ոնց որ չսթափվենք, այն փարիսեցիների նման ասում ա, խստապարանոցներ, հաստավիզ ոնց որ լինենք, չենք հասկանում։ Հիսուսը ոնց էր վարվում, մեկին նայում էր, ամաչում էր այդ մեկը, դարձի էր գալիս, մեկին խոսքով էր ասում։ Մենք այսօր այդ ոչ նայվածքն ենք լսում, ոչ խոսքը, Աստծո խոսքը կարդում ենք, մեր սրտերը ոնց որ քարացած լինի, մենք հեշտ չենք մտածում, որ հիմա այս խոսքը իմ հետ խոսում ա, Տեր Աստված, ինչ ես ուզում, որ քո համար անեմ, ոնց ես ուզում, որ իմ կյանքը փոխեմ, մեր սրտերը չթողնենք քարանա սիրելիներ։ Ուրեմն տեսնում ենք, որ մահը, մարդու մեղքի պատճառով մահը սկսեց մտնել աշխարհ և մահը սկսեց մեր մեջ ներգործել։ Ինչ էր եղել, սիրելիներ, Ադամը երբ որ մեղք գործեց, երբ որ Աստված ասում է, ուտեք պիտի մահանաք, իրականում մահացավ, այդ մահը, որը պիտի Ադամը մահանար, սկսեց մարմնի վրա դանդաղ ներգործել։ Ադամը ապրեց քանի տարի, ով ա հիշում, բա որ պիտի մեռներ, բա ոնց այդքան ապրեց, այո, Ադամի համար կյանքի տևողությունը այդքան էր սահմանվել, բայց այդ ընթացքում, այդ ընթացքից հետո Ադամը մահացավ, ֆիզիկապես մահացավ։ Ուրեմն ամեն մեկս, երբ որ ծնվում ենք այս աշխարհ, մենք ուրախանում ենք, ծնունդ ենք նշում, լավ ա, բայց մենք հիշենք ամեն տարի, որ մեր ծնունդը տոնում ենք, մենք ևս մեկ տարով մոտենում ենք ինչին, մահվանն ենք մոտենում իրականում։ Եվ այս կյանքը, երկրավոր կյանքը, որ ես ծնվեմ ու մի անգամից չմահանամ, Աստված թույլ ա տվել, որ ես երկրավոր կյանքի ժամանակ մահը իմ վրա դանդաղ ներգործի, որ ես հասցնեմ իմ ստեղծիչ Աստծուն ճանաչեմ։ Այն մարդիկ, ովքեր ես երկրավոր կյանքի մեջ հասցնում են Տիրոջը ճանաչեն, իրանք շահով են դուրս գալի, բայց ովքեր ես երկրավոր կյանքի մեջ չհասցնեն Աստծուն հանդիպել, վերջը շատ կորուստ ու դառն ա լինելու։ Դրա համար Աստված, երբ որ զոհ արեց, այդ զոհը, երբ որ Աստված ասել էր պիտի մեռնեք, զոհ արեց, որ այդ զոհի միջոցով ես ապրեմ, թեկուզ ժամանակավոր այդ կյանքը, որ երկարեց իմ համար, դա նրա համար էր, որ ես դարձի գամ, ապաշխարեմ ու իմ ստեղծող Աստծուն ճանաչեմ։ Ահա այս կյանքի իմաստը, սիրելիներ, որ մենք գալիս ենք այս աշխարհ ոչ թե աննպատակ,
Այլ ես կյանքի ինձ տրված է, որ ես հասնեմ իմ ստեղծիչ Աստծուն ճանաչեմ։ Ինչ չի տրված, որ ես 70, 60, 40, չգիտենք, որ մեկս ինչքան ենք ապրելու։ Ոնց գիտեմ, ես կյանքը վատնեմ, փչացնեմ։ Դրա համար չի տրված ինձ ես կյանքը, սիրելիներ։ Այլ ես կյանքը ինձ տրված է, որ ես իմ Աստծո օրենքներով, պատվիրաններով, խոստումներով սկսեմ ապրել, իրան ճանաչել, մինչև այն օրը, երբ որ Տերը ինձ կկանչի։ Եվ իրականում ի՞նչ է մահը, հոգու բաժանումը մարմնից։ Երբ որ հոգին մարդու մեջից դուրս է գալիս, այս մարմինը անշունչ մի հատ առարկա է դառնում, վերջ։ Հոգին առանց մարմնի կարա ապրի, բայց մարմինը առանց հոգու չի կարա։ Սա է պատճառը, որ երբեմն մարդիկ են լինում, չէ՞ լսել եք, կլինիկական մահեր են տանում, բաժանում է լինում, հետ է գալիս նորից հոգին, կենթանանում է, սրանք պատմություններ կամ վախենալու բաներ չեն, սրանք ճշմարտություններ են, որ մենք հասկանանք հավիտենականության հետ, Աստծո հետ կատակ չի կարելի անել։ Սողոմոն իմաստուն աշխարհի ամենաիմաստուն մարդը ի՞նչ է մեզ խորհուրդ տալիս, ասում է ավելի լավ է մահացածի տուն գնալը, քան թե հարսանիք։ Սողոմոն ջան, ես ի՞նչ ես ասում, ինչի է դա ասում, որովհետև երբ որ մենք գնում ենք, մեր աչքով մահ ենք տեսնում, մենք գոնե այդ պահին պիտի մտածենք, որ մի օր ես էլ եմ մահանալու, երբ, չգիտեմ, բայց մի օր ես լքելու եմ այս աշխարհը, արդյոք ես Աստված Աստծուս ճանաչում եմ, արդյոք ես իմ Աստծո ասած օրենքներով եմ ապրում, թե ես ժամանակավոր հաճույքի, ես աշխարհի, ես ցանկությունների մեջ, ես թավալ գալով իմ կյանքը վատնում եմ։ Ռոմի պապը կարծեմ, թե օրեր կա, առանձնանում է, փակվում է իր սենյակում և մտածում է այդ օրը ամբողջ օրը մենակ մահվան մասին։ Հլը երբեմն, որ նայենք, մեզ կողքից ասենք, լավ, պատկերացնենք, դու այսօր չկաս, դու այսօր թողնում ես ամեն ինչ, արդյոք ամեն բան նորմալ ես արեք հո կյանքում։ Հլը եկեք մտածենք, պատկերացնենք, այսօր ոչ մեկս չկանք, լքում ենք, ու կողքից հիմա ձեզ հարց տվեք, ձեր մտքում, կա մեկը, որին ես չներեցի, ես լքում եմ այս աշխարհը, այս ինչին, բայց չներեցի ես։ Կա մեկը ձեր կյանքում, որի հետ դուք թշնամի եք, դուք թողեցիք այս աշխարհը ու կողքից նայում ես, որ ես ինչի ես մեկ հետ շուտ չհաշտվեցի։ Կա մեկը ձեր կյանքի մեջ, որ դառնացրել եք, որ ձեզ շանս տրվեր հետ գալու, կգնայիք այդ սխալ ու ուղելու, ու նման շատ բաներ սիրելիներ։ Երբ որ մենք մտածենք, որ մի օր այս ժամանակավոր կյանքը թողնելու ենք, ոչ թե Աստված չի ասում, Լևոն, Աստված ասում է, Լևոն, առավոտի ծիրիկուն, թող աշխատանքդ, գործդ, շփվելը մարդկանց հետ, եկեղեցի գնալը, այս անել, թող առանձնացի, այո, եթե հատուկ Աստված մեզանից որևէ մեկին հատուկ կանչով կանչի, Հովնանի նման կներեք, հաստագլխություն չանենք, փախնենք, գնանք, Թարսիս փախնենք և այլն, եթե Տերը մի բան ասում է, խոնարհվենք, անենք։ Բայց Աստված մեզ դրել է այս աշխարհի մեջ, որ մենք իրան վայելելով այս աշխարհն էլ վայելենք։ Ինչքան լավ բան կա մեր Տերը ստեղծել է մեր համար, որ մենք ապրենք, կյանք ունենանք, վայելենք, սիրենք կյանքը։ Մարդիկ կան փոխանակ կյանքի լավ բաները սիրեն, վատ բաներն են սիրում։ Մարդ կա հաճույք է ստանում մեղ գործելուց, բայց մեր համար էլ հաճույքը պետք է լինի տիրոջը ծառայելը, մարդկանց բարի քանելը, լավություն անելը, Աստծո խոսքով ապրելը, սրանից պետք է մենք հաճույք ստանանք։ Ուրեմն տեսեք, տարբեր մարդիկ, տարբեր արժեքներ, տարբեր ճանապարհներ ընտրող, և ընտրողը մենք ենք, ոչ մեկ մեզ չի զորել, որ մենք Աստծուն դառնանք, ոչ մեկ ինձ չի զորել, որ ես Լուսինե քրոջը սիրեմ։ Հոժարություն պետք է լինի այդ սիրո մեջ, այդ հարգանքի մեջ հոժարություն պետք է լինի։ Զորովից ոչ մի բան Աստված չի ընդունում, Աստված սիրահոժար տվողին, Աստված խոնարհությամբ քայլ անողին է ընդունում, սիրելիներ։ Ուրեմն Տերը թող մեզ զորացնի, որ մենք այս բանը հասկանանք, սիրելիներ, և իրոք մի պահ մտածենք, որ Աստված չանի, մենք չգիտենք ինչ է լինելու ապագայում, բայց մենք ոչ թե մահից վախենանք, այլ հիշենք, որ Քրիստոսը խաչի վրա հաղթեց մահվանը։ Ասում է, ուր է, ով մա, քո խայթոցը, հը, ուրա, չկա, Քրիստոսը հաղթեց, և նույն այդ կյանքը Աստված ինձ և ձեզ ա խոստացել,
Ով որ հավատա Հիսուս Քրիստոսին, ասում է նա կյանք ունի եւ էլ ավելի ունի։ Ուրեմն մենք պետք է հիշենք, որ այս ֆիզիկական մահերը լինելու են, անխուսափելի են։ Ամեն մեկիս Աստված մի ձև մի օր կանչելու է։ Բայց կարևորը սա է, ես իմ ապրած կյանքի ընթացքում, այս տևողության մեջ, ինչքան որ Աստված կյանք ա տվել, ես հասցրեցի իմ Տիրոջը ճանաչել, հասցրեցի իմ Աստծուն վայելել, հասցրեցի իմ Աստծո հետ քայլել, թե ոչ, սա է շատ կարևոր։ Ուրեմն, մեր համար թող մահը վախենալու բան չլինի, մենք կարողանանք գիտակցելով մոտենանք։ Երբ որ եկավ իմ 50 տարիքը, դարձյալ իմ մտերիմներից մեկը մահացավ, ես արդեն այդ ժամանակ ուրիշ տեսանկյուն ունեի, ես արդեն հասկանում էի, որ մարդը գնաց իր հավիտենական օթևանը, ես չգիտեմ ոնց կլինի, ինչ կլինի, բայց մենք աղոթում ենք այս բանի համար։ Եվ մեր հայ առաքելական եկեղեցին, գիտեք, ննջեցյալների համար, մեռածների համար չէ, ննջեցյալների համար հատուկ աղոթ կանում։ Շատերը մեզ ասում են, մարդը որ մահացավ, բայց իր համար աղոթ կանում, հո դրախտից դժող չեք տանելու կամ հակառակը։ Ինչի է եկեղեցին աղոթում, սիրելիներ։ Եկեղեցին աղոթ կանում, որովհետև դեռ Հիսուս Քրիստոսի երկրորդ գալուստը չի եղել, դեռ դատաստանը չի եղել, ու ոչ մեկս չգիտենք այդ մարդը, որ մահացել էր, ում համար մենք աղոթք ենք անում բարեխոսական, չէ, որպես ննջեցյալ եկեղեցին աղոթում է, ոչ մեկս չգիտենք այդ մեռնելուց մի վայրկյան առաջ ինչ ա եղել այդ մարդու հետ։ Խաչի վրայի ավազակը ամբողջ կյանքը մեղավոր ապրեց, մի վայրկյանում նայեց Հիսուսն ա, վրաս հավատաց, և հայրերը շատ հետաքրքիր են ասում, ասում է ամբողջ կյանքը երկրի վրա գողություն արեց, վերջում էլ հավիտենական կյանքը գողացավ, Հիսուս ասեց, այսօր իմ հետ դրախտում կլինես, ինչ հետաքրքիրը, ուրեմ ոչ մեկս չգիտենք այդ մեռնողի այդ մի վարկյանում ինչ կլինի։ Մարդիկ կան, ով մահանում է, այո, գնա քո հավիտենական դրախտը, դու հիմա արքայության մեջ ես, կամ դու հիմա դժողքում ես, ինչ գիտես ով մարդ։ Այո, մենք հավատում ենք, մտածում ենք, որը տենց լինի, բայց ես չեմ կարա 100% այդ մարդուն փրկողը ես չեմ։ Աստված ասում է, փրկությունը Տիրոջն է, ոչ մեկինս էլ չի։ Աստված ում ուզում փրկում է, ում ուզում, ի նկատի ունենք այն փրկության առումով, որ փրկությունը Տիրոջն է։ Փրկությունը, եթե մեր ձեռը լիներ, կասեմ, «Ա, դու ինձ վատություն արի, դավայ, դու չփրկվես, այ դու իմ ձեռը բռնեցիր, դու փրկվի»։ Լավ, այդ մի բան Աստված չի թողը մեզ, թե չէ մենք ում ուզես դրախտ կուղարկեինք, ում ուզես դժող կուղարկեինք, ում ասես կսպանեինք, ում ասես կուզեինք ապրեր, է հետո։ Ուրեմն սիրելիներ, եկեք չվախենանք մահվանը, եկեք հիշենք, որ մենք կյանքը, որ Քրիստոսն ա մեր մեջը, բայց մենք այդ գիտակցումով մոտենանք, որ այս երկրի վրա մենք ժամանակավոր ենք, այ երկեցինք չէ, պանդուխներ ենք մենք, պանդուխտի նման ապրենք, սիրելիներ, այս մեկ կյանքը, որ Աստված մեզ տվել է, այդ մեկ կյանքը ապրենք իր հետ, իր խոսքով, իր պատվիրաններով, և կարողանանք այս երկրի վրա ճշմարտապես աղու լույս լինենք, սիրելիներ։ Տերը թող զորացնի մեզ, և եկեք այն մարդիկ, ովքեր այսօր մահերից վախենում են, այսօր եռաբլուրում են, շատ-շատ սուրբ նահատակների, հա, ծնողներ են գնում, մարդիկ են գնում, երբ որ տեսնում ենք այդ սկավորներին, մենք չվախենանք կողքաշվենք, մենք մոտենանք կյանքի աղբյուրին, մոտեցնենք այդ մարդկանց, ասենք, գիտես, Քրիստոսն ա կյանքը, Մխիթարիչը Սուրբ Հոգի Աստվածն ա, իրան վստահի, իրան հավատա, ու կյանքիդ մեջ մեծ բաներ կլինի։ Մենք այդ անհույսներին հույս տվողները լինենք, բայց եթե մենք ենք կներեք արտահայտությանը, ճլորվում ենք, նվազում ենք, մենք ենք վախում, վայ աման, հեսա կմեռնեմ, վայ հեսա պատվաստվեցին, հեսա կմեռնեմ, հա մի օր մեռնելու ենք, եթե պտի պատվաստելուց մեռնենք, լավ ա, մեռնենք, գնանք, ինչ ասեմ, բայց էլ ուր մնաց մեր հավատը, վայ աման, հես ինչ եղավ, էն ինչ, եթե քրիստոնյաներով ենք վախկոտ, եթե քրիստոնյաներով ենք վախենում մահից, էլ աշխարհիկ մարդուն ինչ են գնում վկայենք, ինչ են գնում վկայենք, ասեք։ Դրա համար եկեք քաջանանք, Աստված ասում է, ձեզ վախկոտության հոգին չեմ տվել, այլ քաջության հոգին, երջոտության հոգին չի տվել Աստված մեզ, և եկեք որպես Աստծո զավակներ քաջ լինենք այս աշխարհի մեջ, և կանգնենք մեղքի դեմ, սատանայի դեմ, աշխարհի դեմ, գառնուկի արյունով, Քրիստոսի զորությամբ, սիրելիներ, ու Տերը
մեր հետ ասում է, եթե Աստված մեր հետ է, ով կլինի մեզ հակառակ։ Բայց այս խոսքերից առավել, եթե մենք այդ կյանքը չապրենք, ինչքան է ասեմ Աստված իմ հետ է, ես անսուրբ կյանք ապրեմ, Աստված իմ հետ չի։ Ես ընկած եմ ինքնախաբեության մեջ։ Եթե ես Աստծո ասած պատվիրաններով, կարգով, կանոնով չեմ ապրում, հա դու հավատա, որ Աստված քո տերն է։ Ոչ մի օգուտ չի լինի, եթե իրական ես իմ կյանքը չփոխեմ Աստծո առաջ։ Տերը օրհնի ամենքիս իր անվան ու փառքի համար, ամեն։ Հիմա մի կարճ ֆիլմ ենք նայելու, այս ֆիլմը պատահական չեմ ընտրել, ուրեմն միասին կնայենք, կխնդրեմ Մարինե քուրը, որ կարդա։ Հանգստացիր, կեր, խմիր և ուրախ եղիր։ Ղուկաս 12:19. Հիշում եք այս առակը։ Սարսափ։ Բայց Աստված ասաց նրան. Անմի, այս գիշեր հոգին քեզնից պիտի պահանջվի։ Ղուկաս 12:20. Մարդկանց սահմանված է մեկ անգամ մեռնել և դրանից հետո դատաստան։ Եբրայեցիների 9:27. Թաղմանն են եկել և ուրեմն մահավճրին ասում են, նա լավ մարդ էր, բայց ամենքս սպիղծ բանի պես եղանք, ու մեր բոլոր արդար գործերը անմաքուր լաթի պես են, ամենքս տերևի պես թարամեցինք, ու մեր անօրենությունները հովի պես մեզ հեռացրին, Եսայի 64:6. Ելիր, մի զարմացեք, քանի որ ժամանակ պիտի գա, երբ բոլոր գերեզմանների մեջ եղողները պիտի լսեն Հիսուսի ձայնը, Հովանես 5:28. Ինչ է պատահել, ես մեռած եմ, ամեն ինչ վերջացավ, ու դուրս պիտի գան նրանք, որ բարի են գործել կյանքի հարության համար, և նրանք, որ չար են գործել դատապարտության հարության համար, Հովանես 5:29. Դատապարտություն, բայց դու չես հասկանում, ահա երկինքն ու դժողքը քեզ սպասում են։ Շատերը պիտի այնտեղ լինեն, այո, շատ շատերը։ Ահա քո հավիտենական կացարանը, աչքերիս չեմ հավատում, ինչ է կատարվում ինձ հետ։ Տես, ես առաքինի կյանքով եմ ապրել, ոչնչով վատը չեմ ուրիշներից, ամեն ինչ գրի է առնված։ Հաջորդը, ինչպես գրված է, թե արդար չկա, և ոչ մեկը, Ռոմեացիս 3:10. Եվ տեսա փոքր և մեծ մեռելներ, որոնք Աստծո առջև էին կանգնած, և գրքերը բացվեցին, և մի ուրիշ գիրք էլ բացվեց, կյանքի գիրքը, և գրքերում գրված մեռելները դատվեցին իրենց գործերի համեմատ, Հայտնություն 20:12. Թերթիր նրա կյանքի էջերը, այո Տեր, ահա քո կյանքը։ Տես, այստեղ ես երեխա եմ, արդյոք սա չի նշանակում, որ պիտի դիտենք այն ամենը, ինչ ես արել եմ, քանի որ չկա ծածուկ բան, որ չհայտնվի, Մարկոս 4:22. Այստեղ դու պատանի ես, հա, հա, լսեցեք, ես ձեզ կպատմեմ մի կեղտոտ անեկդոտ, ոչ, ոչ, կանգար, ոչ այս անեկդոտը, ոչ այստեղ, բայց ասում եմ ձեզ, թե ամեն դատարկ խոսքի համար, որ մարդիկ խոսում են, դատաստանի օրը հաշիվ պիտի տան, Մատթեոս 12:36. Ո, ինչ հաճելի կին է, ես դա հիշում եմ, բայց ոչ ոք ինձ չի տեսել, բայց ես ձեզ ասում եմ, որ ով կնոջը նայում է նրան ցանկալով, արդեն իսկ իր սրտում շնացավ նրա հետ, Մատթեոս 5:28. Ինչու այս մասին ոչ ոք չզգուշացրեց ինձ, աստվածատյաց, բամբասող, գողություն, ծնողներին անհնազանդ, հպարտություն, անգուց, սուտ վկայություն, անբարոյականություն, քանի որ չկա որևէ ծածուկ բան, որ չհայտնվի և գաղտնիք, որ չիմացվի, Մատթեոս 10:26.
Նայիր, այդ ես եմ եկեղեցում, տեսնում ես, ես վատ մարդ չեմ եղել, քանի որ Աստված այնքան սիրեց աշխարը, որ իր միածին որդուն տվեց, որպեսզի ով որ նրան հավատա չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա, Հովանես 3:16, հետաքրքիր է, ով կհաղթի ֆուտբոլի առաջնությունում։ Քանզի եթե քո բերանով Հիսուսին Տեր խոստովանես ու սրտիդ մեջ հավատաս, թե Աստված նրան մեռելներից հարություն տվեց, կփրկվես, Ռոմեացի 10:9, ինձ դա չի հետաքրքրում, տեսնես ժամը քանիսն է։ Ես Քրիստոսի կարիքը չունեմ, ես առանց այդ էլ լավ մարդ եմ, ես իմ ուզած ձևով պիտի ապրեմ։ Հիսուսն ասաց նրան, ես եմ ճանապարհը, ճշմարտությունը և կյանքը, ոչ ոք չի կարող հոր մոտ գալ, եթե ոչ ինձանով, Հովանես 14:6, ինչ անմիտ էի ես։ Ինչ կարող եմ ասել, ես կորած եմ, առանց Քրիստոսի անհույս կորած եմ, ես մեղավոր եմ, մի խաբվեք, Աստված չի ծաղրվում, քանզի ինչ որ մարդ ցանի, այն էլ կհնձի, Գաղատացի 6:7. Բաց կյանքի գիրքը։ Տեր, նրա անունը այստեղ գրված չէ։ Հեռացեք ինձնից անիծյալներ, դեպի հավիտենական կրակը, որ պատրաստված է Սատանայի և նրա հրեշտակների համար, Մաթեոս 25:41. Սրանք պիտի գնան հավիտենական տանջանք, իսկ արդարները հավիտենական կյանք, Մաթեոս 25:46. Եվ ում անունը, որ կյանքի գրքում գրված չէր, կրակի լիճը գցվեց, Հայտնություն 20:15. Այո, ես հավատում եմ Աստվածաշնչին և գիտեմ, որ ես կորած եմ և դժողքի ճանապարհին եմ, բայց ինչ պետք է անեմ, որպեսի փրկվեմ, ապաշխարիր, հանձնիր քո կյանքը Հիսուսին, ընդունիր, որ նա մեռավ քո մեղքերի համար և այդ ժամ քո կյանքը կփոխվի։ Հիսուս նրան պատասխան տվեց, ճշմարիտ եմ ասում քեզ, եթե մարդը վերստին չծնվի, չի կարող Աստծո թագավորությունը տեսնել, Հովանես 3:3. Ձեր կյանքը կարող է այլ կերպ լինել, Տերը չի ուշացնում իր խոստումը, ինչպես ոմանք ուշացած են համարում, այլ երկայնամիտ է, քանի որ չի ուզում, որ որևէ մեկը կորչի, այլ որ բոլորն ապաշխարեն, Բ. Պետրոս 3:9. Տեր Հիսուս, ես գիտեմ, որ մեղավոր եմ, ես զղջում եմ իմ մեղքերի համար և հավատում եմ, որ դու ես իմ փրկիչը։ Հիմա եկեք վիճաբանենք, ասում է Տերը, եթե ձեր մեղքերը կրկնակի կարմիրի պես են, ձյունի պես պիտի սպիտակեն, և եթե որդան կարմիրի նման են, ասրի պես ճերմակ պիտի լինեն, Եսայի 1:18. Սիրելի Տեր, ինչ ես կամենում, որ ես անեմ։ Այո, նա ոչ միայն ամենալավ աշխատողն է, այլև օրինակելի քրիստոնյա, քանի որ ինձ համար ապրելը Քրիստոսը և մեռնելը օգուտ, Ֆիլիպեցիս 1:21. Տեր Հիսուս, ընդունիր իմ հոգին, պատվական է Տիրոջ առջև իր սրբերի մահը, Սաղմոս 116:15. Ապրես բարի ու հավատարիմ ծառա, մտիր քո Տիրոջ ուրախության մեջ, Մաթեոս 25:21. Բայց ինչպես գրված է, այն, ինչ աչքը չի տեսել, ականջը չի լսել և մարդուս սրտի մեջ չի ընկել, Աստված իրեն սիրողների համար պատրաստեց, Ա. Կորինթացիների 2:9. Աստվածաշունչն ասում է, որ երկինք տանող միայն մեկ ճանապարհ կա, Հիսուսն ասում է, ես եմ ճանապարհը, ճշմարտությունը և կյանքը, ոչ ոք չի կարող հոր մոտ գալ, եթե ոչ ինձանով, Հովանես 14:6. Ուրիշ ոչ ոք քեզ չի կարող օգնել, քանի որ մեկ Աստված կա ու մեկ միջնորդ Աստծո և մարդկանց միջև, Քրիստոս Հիսուս մարդը, Ա. Տիմոթեոս 2:5. Քանի որ շնորհով եք փրկվել դուք հավատքի միջոցով, և սա ոչ թե ձեզանից է, այլ Աստծո պարգևն է,
Ոչ թե գործերից, որ ոչ ոք չպարծենա, Եփեսացիս 2:8-9. Ինչ պետք է անես։ Առաջին, ընդունիր, որ մեղավոր ես և որ միայն Տեր Հիսուսը կարող է քեզ փրկել, Հռոմեացիս 3:23. Երկրորդ, ապաշխարիր, մեղքից ետ կանգնիր և հնազանդվիր Աստծուն, տես Ղուկաս 13:5. Երրորդ, հավատա, որ Տեր Հիսուս Քրիստոսը խաչվեց և իր արյունը հեղեց քո մեղքերի համար, և երրորդ օրը հարություն առավ, տես Հռոմեացիս 10:9. Չորրորդ, խնդրիր Աստծուն, որ փրկի քեզ, տես Հռոմեացիս 10:13. Հինգերորդ, խնդրիր, որ Հիսուս Քրիստոսը դառնա քո կյանքի Տերը, տես Հռոմեացիս 12:1-2. Այսուհետև ապրիր այսպես. Առաջին, ամեն օր կարդա Աստվածաշունչը, որպեսզի ավելի լավ ճանաչես Տեր Հիսուս Քրիստոսին. Երկրորդ, ամեն օր աղոթքով խոսիր Աստծո հետ. Երրորդ, հաճախիր եկեղեցի և փառաբանիր Աստծուն. Չորրորդ, այսուհետև քո կյանքի յուրաքանչյուր օրը ճանա ապրել Աստծո կամքի համաձայն։